Քարոզարշավ օր 8-րդ ինչպես են դիրքավորվել քաղաքական ուժերը, ինչ են արձանագրել մյուսները, թեման տաղավարում կքննարկի միասնական հայրենիք կուսակցության ղեկավար Մհեր Տերտերյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Տերտերյան, ուրախ եմ ձեզ մեր տաղավարում ողջունելու համար։ Եվ այսպես Քարոզարշավի 8-րդ օրն է, ինչ եք հասցրել անել։ Դե շատ ժամանակ չենք ունեցել, բայց մեր հնարավոր առավելագույնը անում ենք։ Առանձին կարևորում ենք, որ մեր խոսքերով մենք ագենդաներ ենք բերում դաշտ, այսինքն ինչ-որ նոր ուղղություններ, որը որ անկախ մեր հաջողություններից այսօր ուզես-չուզես խոսալու են, օրինակ զենքի ազատականացման մասին ահագին լայն քննարկումներ է տեղ ունենում, բանական շինության փոխությամբ պարզա պետք անել, մենք խոսում ենք, որ բանական շինության շրջանակներում կարողանում ենք ժամկետային ծառայության ժամկետը պակասացնենք դառնա մի տարի։ Այս հարցերը մենք բերել ենք դաշտ և ակնկալում ենք, որ բոլոր քաղաքական ուժերը, որ հայտ են ներկայացել ընտրություններին, քիչ թե շատ պետք է անդրադառնան այդ հարցերին։ Մենք խոսում ենք Սփյուռքին, վերադարձնում ենք օրակարգի, հիշեցնում ենք, որ բացի այն մոդայի կեսերու հարցերից, Սև Լիճ, Սարյան և ռազմագերիներից զատ, էլի հարցեր կան։ Մենք ազգային ժողով տաստված պետք է ձևավորենք, որը որ մոտակա 4-5 տարի պետք է գործունակ ազգային ժողով ունենք։ Դրա համար խոսում ենք տնտեսությունից, խոսում ենք Սփյուռքից, իրավունքից։ Խոսում ենք ու հետ, նկատի ունեմ ակտիվ հանդիպումներ, հանրահավաքներ, օրինակ ինչպես մի քանիստ են անում։ Այլեջան, տարբեր ֆորմատներով ենք դա անում, նման հարցազրույցներով, կլոր սեղաններով, դեբատներով, մարզերի այցելությամբ ընթացքում, տարբեր հանդիպումներ ենք ունենում, քննարկումներ, ամբողջ հնարավոր հարթակներ օգտագործում, սոցիալական ցանցում ենք ակտիվ, այսինքն մենք մեր կուսակցության էջում և իմ անհատական official էջում տեղադրում ենք յուրաքանչյուր բոլոր հարցերի շուրջ մեր մոտեցումը։ Ճիշտ է, պատրաստվել ենք, մեր համար օրակարգ ենք ստեղծել, որ հարցեր են կարևոր այսօրվա դերությամբ և վաղվա ապագայի համար, և դրա վերաբերմունքը մենք հայտնել ենք հստակ։ Ձեր կարգախոսն է ներկայի և նախկինի միջև կա ապագա, ճիշտ է։ Մենք խոսում ենք դրա մասին, որ մեր ժողովուրդը պետք է ունենա այլ ընտրանք, որովհետև ինչքան էլ բազմազան ուժեր, որոնք նման ձև են ասում, ինչքան էլ բազմազան են 26 կուսակցություն և Դաշինքին մասնակցելու ընտրություններին, ինչքան էլ նորաստեղծ կուսակցությունները շատ են, քիչ ժամանակահատվածում ունենք գերխնդիր, ճանաչելիություն ձեռք բերենք ու այնուհետև նաև վստահություն։ Ով ասեց, այո, շատ նոր բազմաթիվ կուսակցություններ ստեղծվել են և 50 և ավելին վերլուծելու արդյունքում կարելի է արձանագրել, որ տարբեր հարցերի մոտեցումը քիչ թե շատ նմանատիպ են մոտեցումները։ Բայց հաջողելու եք այդ առումը, որովհետև կարծես տենտրապայքարն էլ է ցույց տալիս, որ թեժեն հատկապես նախկինները կամ այսպես հենց արձանագրենք երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը և Նիկոլ Փաշինյանը, այսինքն կարծես ընտրապայքարը երկուսի միջև է գնում, և փոխադարձ մեղադրանքներն են միմյանց հասցեին, մյուսները կարծես թե դուրս են մղված քաղաքական օրակարգից։ Մենք մեր համար հստակ սահմանել ենք, կարմիր գիծ ենք հաշել և մենք անդրադար չենք անում անցյալին և ներկային, անվանական հասարակական վիրավորանքներից մենք ազատ ենք, մեր ամբողջ աշխատանքը ուղղված է վաղվա օրը։ Ինչի՞ չի դա ժողովրդի համար, որ խոսեք նախկինների թալանից, գործողների դավաճանությունից, չեմ կարծում, ավելի շատ դիվիդենդներ չեք հավաքի։ Դիվիդենդներ գուցե ինչ-որ մեկը կհավաքի, բայց մեզ բնորոշ չի, մեր սկզբունքներին, մեր արժեքներին, մենք ավելի կարևորում ենք մեր վարվա ապագան։ Դրա համար գնահատականները տարբեր ձևով հնչում են, տեսեք ատելության մթնոլորտը ասել է իրա ապագեի, ավելացնել խոսքով այդ պարատկումը, չենք կարծում, որ մենք այդ աշխատանքի մեջ կարանք ինչ-որ ներդրում ունենանք, ընդհանրապես զատ ենք մնում այդ հարցերից։ Եվ ամբողջ հենց այդ մթնոլորտի մեջ փորձում ենք կառուցական աշխատանք, միասնական մեր սկզբունքը հենց ուղղված է անհատների ուղղությամբ, որպեսզի մենք կարանք միավորենք, միացնենք իրար այն սկզբունքներն ու համոզմունքները, որը որ կիսում են մեր ասենք քաղաքացիները։ Որոնք են այդ սկզբունքները, հանուն ինչի՞ է։ Խոսալ քաղաքակիրթ, ընտրություններին վերաբերվել, որ մենք չենք ընտրում միայն վարչապետ, մենք ձևավորում ենք ազգային ժողով, և պետք է ազգային ժողովը պետք է լինի գործունակ, գործունակ։ Եթե այսօր որևէ այդ երկու ձեր հիշատակված բևեռներից չունեցավ միասամասնություն և չկարացան ստեղծեն ալյանս, մենք գնալու ենք էլ ավելի խորը ճգնաժամ, ամբողջ մեր մտահոգությունը հենց դա է։
այդ կոնտեքստում ենք մենք կարևորում այլ ընտրանք ճանապարհ։ Կլենք մենք, կլենք այլ առողջ ուժերը, որը որ հայտ են ներկայացվել եւ կարող ունենան հաջողություն։ Դուք ասում եք Հայաստանում պետք է ստեղծել առողջ մթնոլորտ պայքարել գործակալական ցանցի դեմ։ Նախ կասեք, հա, որոնք են այդ գործակալական ցանցերը։ Ճիշտ եք ասում, մենք եւ ես շատ անգամ անդրադարձել եմ դրան, տեսեք, ազատ խոսքը շատ անգամ ամենաթողության հետ են խառնում։ Մենք մոռանում ենք եւ հստակ չենք պատկերացնում եւ այդ գծերը անցնում ենք, երբ ազատ խոսքն ու այդ դրսևորումը անցնում է աննախտական վիրավորանքների։ Ես համոզված եմ եւ շատ աշխարհներում այդ փորձը կա, մենք պետք է մեր պետությունը պետք է այդ գիծը քաշի, գործող մեխանիզմներ սահմանի, որպեսզի յուրաքանչյուր մարդ Հայաստանում լինի պաշտպանված այդ տեսանկյունից, որ յուրաքանչյուր մեղադրանք, յուրաքանչյուր վիրավորանք ունենա հետևանքներ։ Խոսք այդ, հա, այդ գործակալական ցանցի մասին է, հա, թե մենք նաև խոսում ենք, որ Հայաստանում տարիների ընթացքում բաց թողած իրավական հիմքեր չունեցած այդ մթնոլորտում ստեղծվել են տարբեր տեսակի հասարակական կազմակերպություններ, որը որ դրսից ֆինանսավորում են եւ կոնկրետ խնդիրներ են լուծում։ Օրինակ Սորոսի հիմնադրամը դրանց մեջ մտնում է, թե չի մտնում։ Բազմաթիվ 40-ից ավել NGO-ներ կան, որոնց գործողությունը պետք է շատ մանրակրկիտ ուսումնասիրության ենթարկենք, հասկանանք, որոնք են իրենց նպատակները։ Վերջերս նաև Ռոբերտ Քոչարյանն նա մասին խոսացել, այդ հարցում մենք ունենք նույն մոտեցումներ, ես համոզված եմ, յուրաքանչյուր ադեկվատ հայամետ քաղաքական գործիչ պետք է անհանգիստ լինի, թե այդ բազմաթիվ հասարակական կազմակերպությունները ինչ խնդիր ունեն լուծելու։ Ստանում են ֆինանսավորումը դրսից, ունեն X խնդիրներ, պետք է հասկանանք այդ խնդիրները որքանով են առաջնորդվում եւ համապատասխանում մեր պետության շահերին, մեր ազգի շահերին, որովհետեւ տարբեր ժամանակահատվածում ինչ որ ազգային ժողովում ինչ որ տրանսգենդերների ինչ որ երևույթներ են, պետք է հասկանալ, որտեղից են հիմքերը ստեղծվել։ Ռուսաստանում ընդունել են օրենք ինաստրանի ագենտների վերաբերյալ, ու ինչքան ազատել են այդ դաշտը, ցախ եկել աստեղ։ Տարբեր տեսակի։ Ես 17-18 թվականում երբ կառավարությունում աշխատել եմ որպես խորհրդական, հրապարակվեց համաձայն, որի ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը եւս թուրքական գործակալ է։ Ես չեմ ուզում անդրադառնալ հատկապես այդ ինչ որ ասում խոսակցություններին, որովհետեւ դա մնում են խոսակցություն եւ անձնական ինչ որ գնահատականներ հասարակապես չեմ ուզում։ Այդ մեր գծերից դուրս դաշտա, որովհետեւ որ ես ինձ իրանք չեմ վերապահում, մեկնաբան եմ, կլինին ներկաներ, կլինին նախկիններ, մեզ հետ արկումա մեր երկիրը, մեր ողովապանան։ Հավ ձեր ծրագրերը, որքանով են նման այլ կուսակցությունների ծրագրերին, որովհետև բոլորն են խոսում տնտեսության վերականգնումից, հասարակությանը առողջ մթնոլորտ, առողջ դաշտ վերադարձնելուց, անվտանգության խնդիրներից եւ այլն։ Օրինակ դուք ինչպես եք տեսնում անվտանգության խնդրի լուծումը։ Մեկ ամսից ավելը մենք ունենք Հայաստանի տարածքում թշնամի, բայց որևիցե կերպ իշխանությունները քայլեր չեն ձեռնարկում, բացի այն, որ հայտարարությունների մակարդակով են նրանք սահմանափակվում։ Որպեսզի այդ հարցերին լուծում տաս, դու պետք է ունես բանակցությունների կողմ։ Այսօր միայն Բայց կան բանակցություններ, օրինակ, դուք ինչ եք կարծում, կա բանակ։ Ես համոզված եմ, ինչ որ բանակցություններ կան, որքանով Ո՞վ են բանակցողները, ոչ թե Ռուսաստանի կողմը, Ադրբեջանի կողմը, որովհետև վարչապետը արձակուրտում է, պաշտոնակատար, մենք չունենք արտաքին գործերի նախարարություն, այսինքն դու կարծում ես կրթության, գիտության, մշակույթի, սպորտի հետ երկար հապավումով նախարարությունն է, հա, բանակցում գերիների հարցով։ Չեմ կարծում, ու էլի չեմ կարա վերապահեմ ինձ իրանք իրանց տեղը խոսամ, բայց ականհայտ է այնա, որ արտգործնախարարի նախարար չունենալով պարզա, որ այդ աշխատանքը թերի է կատարում, ու իր հրաժարականն էլ խոսում են ուղիղ նրա մասին, որ չկա հաշտություն այսօրվա գործող իշխանության մեջ, չկա հաշտություն, չկա համաձայնություն, չկա աշխատանք, որը որ ասենք բարձր կամ բավարար չափով գնահատականներ են ստանում, ու այս պայմաններում իհարկե ինչ որ բանակցություններ լինում են, քանի որ տեսեք, մի 10 օր առաջ ես առաջարկեցի եւ իմ Facebook-յան էջում արձանագրված առաջարկեցի, ունենք Ագդամի քարտեզները եւ ականները քարտեզները, ես առաջարկեցի, որ փոխանակեն մեր ռազմագերիների հետ, եւ երեքշաբթի առաջ օրը դա տեղ ունեցավ, թե իրանք իրանց ճանապարհով հասանացան, որ դա աշխատող տարբերակը, թե իմ խորհրդները խորհրդներով առաջնացեցի։ Ես հավատացած եմ արդյունքի, որ այդ պետք է տար արդյունք, ամեն դեպքում ես համոզված եմ, որ այդ 15 հոգին կարող են լինեին ավելին,
որովհետև հարցադրում եղա, որ կարար տեր ունենար ավելի շուտ եւ ոչ տնախնդրական այս շրջանում։ Իհարկե կարար։ Եվ ես համոզված եմ, եթե հենց Ադրբեջանը հայտարարում, ասում է 15 տարի մենք պետք է ազատենք Ագդամը այդ քարտեզներից։ Ես համոզված եմ, որ այդ քարտեզները լինելու ունենելու են թերություն, եւ Ագդամը միայն այն շրջանը չի, որի քարտեզները մենք տիրապետում ենք, եւ մենք այդ աշխատանքը կարող ենք առաջ արդյունավետ տանենք առաջ։ Բայց քանի դու ղեկին չես, անգամ ազգային ժողովի կոմիտեի համապատասխան խմբի անդամ էլ չես, պարզա դու այդ բանակցությունից կողմ ես։ Ինքնատիրը գնում է վթարի, մենք ուղևոր նստած ենք ինքնաթիրում ու ամեն մեկս կարծիք ենք հայտնում, թե ոնց պետք է այդ ինքնաթիրը կարգավորենք, այդ տուրբուլենտնից դուրս գանք, բայց միշտ դու չնստես, չմտնես կաբինայի մեջ, չնստես ղեկի կողքը կամ ղեկին։ Այսօրվա օթաչյուն, եթե ինքնաթիրի վրա եք վերում օրինակը, լավ օթաչյու է, հա՞։ Տեսեք, յուրաքանչյուր կառավարությունն աշխատում է իր հնարավորությունների սահմանների մեջ։ Այսօր եթե պետք է իմ պատասխանը վիրավորի այն զանգվածին, ով որ համակրում է այսօրվա գործող իշխանությունը, եւ մենք այդ պատրաստումը պետք է ավելացնենք, որովհետեւ մենք վերանում ենք այդ դաշտից։ Ինչ է ասված չի դաշտում։ Ինչի մասին չեն խոսացել, որ հարցին գնահատականը մեր ժողովուրդը չի տվել։ Հետաքրքիր է ձեր տեսակ, եթե ձեր գնահատական օրինակ, երբ որ Նիկոլ Փաշինյան ասում է, գերիները մեզ կներեն, ոչինչ, թող երկու ամիս էլ ավել մնան։ Միանշանակ չեմ կարող իսեմ այդ մոտեցումը, ով էլ դրա շուրջ համակրի, ասի, հա, երկու ամիս, մի ամիս, իհարկե մենք իրանք չունենք այդ հարցին տենց վերաբերվենք։ Ու այստեղ այլ կարծիք ուղղակի չի կարա լինի, ուղղակի։ Եվ բազմաթիվ հայտարություններ իհարկե ոչ մեկնաբանության կարիք ունեն, որովհետև ամեն մեկը անցալում է իր խիղճով, իր սերտով։ Ինչի մասն ունի այս շրջանակներում, այս սոցիալական լարվածությունը էլ անի ավելին ավելացնենք։ Եկեք խոսանք տնտեսությունից, եկեք խոսանք սպյուրկից, եկեք խոսակ անվտանգությանից։ Բայց քանի դեռ հենց այդ անվտանգության խնդիրը կարգավորված չի, տնտեսական զարգացման մասին խոսելը մեղմացած սխալ չէ՞ դիտարկում։ Ես կարծում եմ, որ այս ընտրությունները ոչ միայն անվտանգության մասին։ Օրինակ հաջողակ գործարարը Գեղարքունիքի մարզում որևիցե բիզնես կցանկանա ներդնել, երբ որ այնտեղ կա վտանգ։ Ամեն հարց ունի իր կարևորությունը։ Ես չեմ ասում մեկը թողենք, արեք մյուսով զբաղվում։ Ես հակառակ ասում եմ, եւ այս պետք է անենք, եւ այս բոլոր հարցերին այսօր պետք է պատասխան տանք, բոլոր։ Ես չեմ վերադասում։ Ճիշտ է, մեր համար այս օրադրությամբ կարևոր հարցեր կան, որը որ պրիորիտետ են եւ հրատապ են լուծելու համար, բայց մնացած հարցերը չպետք է հանդեսենք, որովհետեւ մենք ձևավորում ենք ազգային ժողով, որը որ պետք է աշխատի մոտակա 4 տարի, տա աստված։ Եվ բոլոր հարցերի պատասխանը գործող հայտ ներկայացնող քաղաքական գործիչներին ու ուժերը պետք է մոտեցումը հստակ ձևակերպեն։ Պարոն Տերտերյան, օրինակ միասնական հայրենիք կուսակցությունը անվտանգային հարցերի լուծման ինչ մեխանիզմներ առաջարկում։ Մենք պետք է լուրջ զբաղվենք բանակաշինությամբ, մենք պետք է լուրջ զբաղվենք ռազմաարդյունաբերությամբ։ Մենք պետք է ռազմաարդյունաբերությունը որպես կոմիտե տեղափոխենք բանակի տակ, հարթակ ստեղծենք, որպեսզի պետական պատվերը հստակ իջնի եւ ռազմաարդյունության ոլորտը, մասնավոր ոլորտը կարողանա դրա շուրջ կուտակի եւ կոնսուլյացնի համապատասխան ռեսուրս, դա կլինի փող կամ գիտելիք կամ մարդկանց ինչ որ հնարավորություններ։ Դա հնարավոր է եւ բացի այդ բանակաշինության գործընթացի մեջ մենք պետք է նաեւ իսկապես գիտակցենք, որ 27 տարի մենք գնացել ենք դեպի փակուղի։ Երրորդ ցերունդի պատերազմ ենք պատրաստել, միջդեռ տեղ ունեցավ 4-րդ, 5-րդ էլեմենտներով։ Պետք է վերանայենք ամբողջ ռազմական տեխնիկայի գնումների պլանը, եւ այդ պլանը պետք է լինի հստակ ռազմաարդյունաբերության ոլորտի համար։ Պետական պատվերը դեկորատիվ սուեր չգնենք, օրինակ։ Ըստեղ մոտեցումների հարց է։ Սուրները ունեն իրանց նշանակությունը, հարվածային անոթաշունները իրանց տեղն ունեն, հատուկ ստորաբաժումները, որի մասին մենք խոսում ենք, եւս ունեն նշանակություն։ Մենք խոսում ենք, որ այլևս մեր զինվորը չպտի սամանում լինի որպես թիրախ, եւ երկու տարվա կոպիտ կոչված ավելանելը պետք է փոխանակենք մարտական աշխատանքի, եւ պետք է կարողանանք մեր առաջնագիծը հագեցած նորամուտ տեխնիկայով, դա կամերաներ են, դա տեսախցիկներ են, դա ավտոմատիզացված գրակային կետեր են, դա անոթաչուներ են, որոնք կարող են ավելի արդյունավետ հասնել տարածքը, այսինքն փորձենք փոխանակենք, ու դա 5 տարով ասենք նվազագույն ծրագիրը։ Դու չես կարա, ու ես բազմաթիվ ասել եմ, որ այդ ուղղությունները պետք է ձևավորվի երկար տեսլականով, 30 տարի, 40, 50 տարի։
ինձ կմեղադրում են պապուլիզմի մեջ, ասում են ինչից ես խոսում, խոսում եմ հենց նրա մասին, որ կառավարությունը գալիս է 4 տարով կամ 5 տարով։ Հասարակ մի հատ տնտեսական ծրագիր, բիզնես ծրագիր, ինքը 5 տարից ոչ պակաս է, 5, 6, 7, ու այդ բիզնես ծրագիրը պետք է բիզնես նախաձեռնողը պետք է այդ նախաձեռնությամբ հանդես գա, երբ ինքը գիտի երկար տեսլականը, ինչ են անում վերջի կարավ, ասենք իշխանությունը փոփոխելով իրար։ Միջև այդ սաղ սխալը, հիմա տեսեք ոնց է լինելու, հիմա լրիվ ուրիշ։ Զրոյական կետից է յուրաքանչյուր։ Տարածված մեծ խոսքը, ասում են, փողը սիրում է հանդարտություն, ասենք ձենգի լուբյոտ ճշնո։ Ֆինանսները գալիս են այն դաշտ, որտեղ կա կայունություն, որտեղ կա անվտանգություն, կայունություն չկա, տնտեսական խնդիրները ինչպես կարգավորել։ Այդ ամեն հարցի ուղղությամբ պետք է հստակ ծրագրեր իրականացնենք, մեկը մյուսի հաշվին չպետք է լինի, ու ամեն մեկը կարևոր են իր հերթին։ Օրինակ Արցախի հարցը, ըստ ինձ, հիմնված պետք է լինի 3 հատ կոմպոնենտով շատ կարևոր։ Մենք պետք է ունենանք հզոր տնտեսություն, արդյունավետ դիվանագիտական աշխատանք պետք է տանենք եւ մարդունակ բանակ ունենանք։ Երբ դու ունես այդ 3 հատ կոմպոնենտը, դու կարող ես Արցախի հարցին անդրադառնալ մեր ուզած ձևով։ Մնացածը, թե ինչ վաղը մենք անենք, այսօր մենք խնդիր ունենք սահման պահելու համար։ Այո, մեր մոտեցումը այդ հարցի շուրջ հստակ է։ Օրենքով էլ սահմանված է։ Յուրաքանչյուր անօրինական պետության սահման հատողները պետք է տեղը տեղում գնդակահարեն, տեղը տեղում կամ գերավորվեն փոխանակվելու համար։ Այսինքն օրինակ այն թուրքերը, որ կամ ադրբեջանցիները, որ հիմա մտել են Հայաստանի տարածք, հենց այդպես պետք է լինեի վարվեն, եթե միասնական հայրենիքը լիներ իշխան։ Ալերժան, շատերը իմ հետ քիչ է մեր մոտեցումը, շատերի համար պատերազմը դերավատված չի։ Եվ ես ձեզ ասում եմ, որ զինվորը չի պարտվել։ Մենք ունեցել ենք փայլուն պատերազմի դիվանագիտությունը, իշխանությունն է պարտվել, համաձայնեմ ձեզ հետ։ Զինվորը եւ բանակը եղել է բավական չափով մարդունակ։ Մենք կարիք ունենք ռոպե-ռոպե ժամ առ ժամ ուսումնասիրության ենթարկենք բոլոր պատերազմական մեր իրադարձությունները, որովհետև ճիշտ վերելություններ անենք։ Որտե՞ղ ենք դերասել։ Պատերազմը բացում է բոլոր մարդու տեսակի դեմքերը։ Մենք տերում ենք քաջության եւ խիզախության դրսևորումներ, մենք տեսնում ենք եւ բացասական կողմերը։ Դա պատերազմն է, յուրաքանչյուր դրսևորում մենք տեսնենք, բայց մենք պետք է ուսումնասիրենք այդ վերլուծությունն ու աշխատանքը, շատ լուրջ աշխատանքը։ Այն ինչ որ տեղ ունեցավ, ինչ որ հանրահավաքը ստեղծեցին, ինչ որ արագի մեջ ամիս ամսը կեսեր, որ ասենք շփոթած ինչ որ փակ ֆորմատով արդյունք ունեցանք, դա հեչ, որովհետեւ դա տարիների հարց է։ Մեր գրքերի մեջ, պատմության գրքերի մեջ կլինեն փայլուն դրվակներ էս պատերազմի։ Այսօր մենք իհարկե շատ խորը ճգնաժամ ենք ապրում, բարի հոգեկան ճգնաժամ ենք ապրում։ Այսօր ամեն ձևով շատերը չմտածելով բանակին են կպնում, բանակ են գլխահատում։ Բանակը դա էլիտա է յուրաքանչյուր ազգի համար, տասնյակ տարի է։ Բայց շատերով իշխանությունը չի անողը, ասեք։ Սպայակազմ պատրաստելու համար, ասենք 10-ից ոչ պակաս ժամանակ է պետք, 10-ից է։ Այսինքն մենք մոտակա 10 տարի կանանք խոսանք նախկիններից, որ ինչքան սխալ են արել։ 10 տարի պետք, այսինքն հասարակ լեյտենանտից մարդ դառնում, ասենք գնդապետ ու գնդապետ լինելով արդեն լինի բանակի կարևորագույն մաս։ Դրա համար բանակը այսօր պետք է իսկապես քաղաքականությունից իհարկե զատ մնա, բայց այն ճգնաժամը ենք հասցրել, որ ասենք այդ մարդիկ էլ հասկանալով, թե իրանց համազգեստը, իրանց գծերն ու սամանները որտեղ են անցնում, արդեն չեն կարողանում մնան իրանց սամանի մեջ, որովհետև մի պատերազմ ավարտվել է, մյուս պատերազմը սկսվել է։ Մենք հիմա նոյեմբերի 9-ին իմ համար ակնհայտ էր, որ այդ պատերազմը արտաքինից տեղափոխվում է ներքին դաշտ։ Եվ մենք այդ պատերազմին մասնակցել ենք, հայտարարենք, որ հիմա մասնակցում ենք պատերազմը, ու այս ընտրությունները չեն մեր համար ավարտ։ Մենք մեր խոսքով այսօր արդեն դաշտ վերել ենք հարցեր, եւ անկախ մեր հաջողությունից մենք շարունակել ենք այդ պայքարը։ Պայքար ասելով, մեր համոզմունքները, սկզբունքները, ծրագրերը, առաջարկները մենք տանելու ենք անկախ ամեն ինչից։ Բայց պատերազմը չի ավարտվել, բայց պատերազմի ու դրա հետևանքների մասին խոսացողներն են քչացել, պարոն Տերտերյան, այսինքն նույն դուք Արցախի մասին հիշատակեցեք, այլևս որևիցե մեկը գոնե իշխանության մակարդակով չի խոսում Արցախից, չի խոսում Արցախի կարգավիճակից, և Հայաստանը, Արցախ Հայաստանը եւ վերջ վանկարկողները չկան։ Բլաջան, խնդիրները վրա-վրա առաջացել են, փոխանակ առաջի խնդիրը լուծենք, մենք երկրորդ պրոբլեմ ենք բացել, երրորդ, հիմա սահմանազատման մասին է խոսքը գնում։ Պարզ չի, որ սահմանազատումը
ստեղծված իրավիճակում, երբ ռուս գեներալը կողքից կանգնած պետք է ինչ-որ ձևով չեզոք դիրքերից պետք է խոսա, մենք այս անբարենպաստներ պայմաններում կարող ենք արդյոք սահմանը անցկացնենք կամ թուղթ ստորագրենք մեր ուզած ձևով։ Ամեն դեպքում այդ աշխատանքը հիմա շատ ժամանակին չի։ Իհարկե կարևոր է, բայց այն պայմաններում, երբ որ դու լավ դիրքերից ես այդ հարցին մոտեկանում, օրինակ նման խնդիրներ առաջացան են նոր։ Պարզ է, որ ինչ-ինչ պատճառով սև լիճը այդ հարցին առաջացող ինչ-որ հարց է, որովհետև երբ որ դու սահմանը հստակ ճանաչում ես, ասում ես սև լիճի 30%-ի համար հո պատերազմ չեն կանելու։ Ամեն թիզողի համար, ու այն կարևոր միտքը ես չհասցրեցի ձեզ փոխանցեմ, իմ պես մարդ և իմ նման շատ մարդիկ կան, կնախընտրեն արժանապատիվ մա, քան ստե անարժանապատիվ կյանք, որը որ մենք այսօր ունենում ենք։ Ու մեր կողմնակիցների հետ շարժվում, ճիշտ է, մենք չենք ուզում պատերազմ, ոչ մի առողջ մարդ չի ուզում պատերազմ, ով ունի երեխա, ով ունի բան կորցնելու, դա նորմալ է, բայց նժդի խոսքերն եմ ուզում մեջ բերեմ, ով, տեսեք, թույլը միշտ ձգտում է խաղաղության, ուժեղը միշտ պատրաստ է և թելադրում է պատերազմ, միամա մենք որ դիրքերից ենք ուզում հարցերի մոտենալ, թույլ, խաղաղություն, ամեն գնով, որ գնով, հող տալով, ինչ որն են, ես համոզված եմ, որ հողերը այն արժեքն են, որը որ մենք կյանք հող պետք է փոխկապված հավասար պայմաններում լինենք։ Մենք ունեցել ենք, մեր ազգը տվել է բազմաթիվ զոհ, եւ այդ արունը, այդ հողերը լցրած են այդ արանով, եւ մենք այսօր ոչ իրանք ունենք խոսանք Միջանցքի մասին, ոչ ունենք հող տալու, դրա շուրջ պետք է կենտրոնացնենք բոլոր մեր աշխատանքը։ Դիվանագիտական կան աշխատանքը, երբ բավարար չի, անցնում արդեն մարտական գործողությունները, դա աշխարհի պայմաններ են, դա Տերտերյանի մոտեցումը չի։ Երբ դու ուզում ես քո հարևանի հետ լավ լինես, բայց այդ հարևանը մտել է տուն, քան դու հարաբարել ամեն ինչ, քո արժեքների հետ խաղում, դու այլ ընտրանք չունես, դու պտի սկզբունքով առաջնորդվես նման հարցերում։ Եվ մենք այսօր ամեն օր ձախողում ենք այդ աշխատանքը։ Ճիշտ է, այսօր ղեկին պատասխանատուները գործող իշխանություններ են, բայց ամեն դեպքում անկախ ամեն ինչից, ով էլ գա վաղը, ով էլ նշանակենք կամ ում են ընտրենք, նույն խնդիրին հստակ մոտեցում պետք է ունենա։ Եվ ես համոզված եմ, որ ասենք ալտերնատիվ ուժերը կունենային համապատասխան բավարար համարձակություն։ Ես ունենք, դուք ունեք համոզում, նախկիններից ինչ-որ մի ուժ, որ ասենք այսօր ադրությամբ պետք է ունենա նման համարձակություն, որպեսզի ամեն գնով մեր պետական սահմանները պահեն։ Դուք ով կարա նման երաշխիքներ այսօր տա։ Դրա դուք ինչպես է գնահատում ձեր շանսերը, եթե վերադառնանք արդեն ներքաղաքական զարգացումներին։ Հայտնի մի հատ ռուսական խոսքը, ասում են «Дело что должен и будь что будет»։ Մենք մեր գործը անում ենք, ժողովուրդն էլ իր ընտրությունը պետք է կատարի, անկախ ամեն ինչից մենք մեր աշխատանքը շարունակելու ենք։ Եվ մենք շատ ենք կարևորում այն մարդկանց ձայնը, որ տալու են միասնական հայրենիքին 7-րդ համարի համար։ Կարևորում ենք մենակ այդ ձայների համար մենք շարունակելու ենք այդ աշխատանքը։ Ես համոզված եմ, եթե 1.5 ամսվա մեջ մեր խոսքը և առաջարկները քննարկում են, մենք ունենք, մեր խոսքը մենք չէ, մեր խոսքը, մեր աշխատանքը, մեր մոտեցումները ունեն հեռանկար։ Ես իմ բոլոր հյուրերին հարցնում եմ, և դուք էլ բացառություն չեք լինելու, պարոն Տերտերյան, իշխանության հետ հնարավոր համագործակցություն տեսնում եք, թե բացառում եք։ Շատ կարևոր է, ինչ տեսակի ազգային ժողով ենք մենք ձևավորվելու, ովքեր են լինելու։ Շատ կարևոր է, երբ դու նստում ես շախմատի պարտիայի ինչ-որ ընթացքի մեջ, նստում ես, դու պետք է ուսումնասիրես այս պայմանները, ինչ սկզբունքով են առաջնորդվում, ինչ չափով են այդ ուժերը ներկայացված ազգային ժողովում։ Մենք առաջնորդվել ենք մեր ծրագրերով, մենք պետք է դիտարկենք բոլորին ըստ մեր համոզմունքների, որովհետև ժողովուրդը այն ընտրաձայները, որ մենք տալու են մեզ, իրանք կոնկրետ ծրագրերի համար են տալիս։ Զենքի ազատականացումը պետք է լինի, ու մենք պետք է հարցնենք, ով է մեր այդ համամիտ։ Դրանց հետ մենք կշարունակենք։ Մենք ասում ենք, որ պետական սահմանները ձեռնմխել են, ով է մեր կարգախոսակիցում։ Դրանք մեր հետ կարան ճանապարհ անցնեն։ Մենք խոսում ենք սպյուրքը կարևոր է, իրենց պետք է տեղ տալ։ Մենք խոսում ենք, որ մշակույթի նախարարությունը պետք է ստեղծենք։ Մենք խոսում ենք, որ բանակը պետք է շինասենք։ Հա, պետք է ստեղծել հիմա։ Հիմա ով է համամիտ մեր հետ, դրանց հետ ճանապարհ ունենք անցնել։ Այսինքն ոչ թե անուն կամ սիմպաթիա եւ այլն։ Մենք ունենք սկզբունքներ, այդ սկզբունքները վերաբերում են մեր երկրին,
ով կիսելու է, կամ ինչ որ չափով կիսել են։ Եթե ինչ որ մի փուլում Նիկոլ Փաշինյանի ղեկավարած քաղաքացիական պայմանագիրը կիսի, դուք պատրաստ եք իր հետ համագործակցության։ Ես կարծում եմ, որ գործող իշխանությունները ունեցել են բավարար ժամանակ, որպեսզի յուրաքանչյուր մեր պետության հարցերի շուրջ ունենան եւ ցույց տան իրենց մոտեցումները, թե բանակի, թե մշակույթի, թե սպյուրքի։ Չեմ կարծում գործող իշխանությունը նաեւ նախկին ուժերը ինչ որ նոր բան ունեն ասելու։ Ճիշտ է, ապաշխարելու հնարավորություն յուրաքանչյուրներս ունենք, բայց ամեն դեպքում չեմ կարծում ինչ-որ բացահայտումներ պետք է անենք։ Դրա համար մեր համար կարևոր է, որ սկզբունքները մեր հետ կիսում են անկախ ամեն ինչից, բայց մենք քաղաքական շահերի հետ չենք նստի, կա հայտնի շատ խոսքեր, ասում են մեկ այբ էշի վրա նստելը, մյուս այբը իջնելը։ Մենք մեր համար աթոռները ինքնանպատակ չեն։ Օրինակ ես չեմ մասնակցում մեր ցուցակներում, չկամ օրենսդրական սահմանափակում կա այսօր ադրության, պետք է հաղթարենք այդ սահմանափակը, հանեք նոր, ցուցակում չկա, պատգամավորի պաշտում չեմ ուզում, չեմ կարող ունենամ այսօր, բայց սակայն աշխատանք ենք անում եւ կարողում ենք մեր խոսքն ու աշխատանքը, դրա համար որևէ կոնֆիգուրացիաների հետևից չենք ընկնում, մեր համար կարևոր է լինելու մեր բանակաշինությունը, հատ-հատ ուղղություն, առողություն, աշխատանքը։ Եվ այսօր արձանագրում եմ եւ մեր ժողովրդին առիթիցել օկտոբերով կոչում անում, կարճ ժամանակում ուսումնասիրեն բոլոր նորաստեղծ կուսակցությունների մոտեցումները, շատերը շատ հավես, ճիշտ սկզբունքներ ունեն, իրանք արժանի են, որպեսզի իրանք համար ցալ հնարավորություն նաև հնարավորությունը որ նամդրությունը բոլորս ունենք հնարավորություն, նաև պետք է ունենանք հնարավորություն ազատ այս պայմաններում ազատ մեր ծրագրերը կարող ներկայացնել հանրային հերոստանգերությունը, ինչ արեց, ուրեմն ըստ գրանցված օրերի դասակարգեց բոլոր 26 կուսակցություն եւ դաշինք, եւ առաջի խումբը բանավեճները միավորեց մի շրջանում, այսինքն նախկին ներկաներ են խոսալու իրար հետ, շատ հարմար է, չէ՞, եւ այն նորաստեղծները ներկա խոսան իրար հետ, ինչ ոնենք խոսալու, մենք ամեն շատ հարցերում իրար հասկանում ենք, եթե հարցեր ունենք տալու, մենք պետք է կամ գործող իշխանությունից կամ նախկիններին, նորաստեղծները ինչ խոսան, ջան ջիգեր ենք շատերի հետ, մենք ջան ջիգեր չենք միավորվել, որ ավելի պայքարը բոլոր ջան ասեմ մեր մասին, ուրեմն նախորդ ամսվա 25-ին մենք ստացել ենք պետական գրանցում եւ հաջորդ օրը 26-ը եղել է վերջի օրը հայտ տալու նախընտրական այդ կենտրոնական ազնժողով, վերջի օրը, ասենք մի օրվա տարբերությամբ, դրա համար ժամանակը չի բավարարել, այսօր մենք բանավեճների հանդիպումների շրջանակում ուսումնասիրում ենք իրար, ասեմ շատ առողջ ուժեր կան եւ այս ընտրությունից հետո եւ հիմա եմ ես այս ֆորմատը ձեր եթերով ուզում եմ օգտագործեմ, նաև կոչ եմ անելու ամբողջ բոլոր դաշտը, որ կստեղծվելա նախաձեռնորին, մի հատ ուսումնասիրենք իրար ծրագրերը, կպարզվի, որ 60-70 անգամ 80% ծրագրերն ու մոտեցումները ընդհանուր են, իրար հետ են, դրա համար ես կարծում եմ, որ այս ընտրությունները չեն ավարտվելու հենց ընտրություններով, ես կարծում եմ, որ մենք հիմա հիմք ենք դրել շատ կարևոր աշխատանքին եւ ճանապարհին, որով պետք է անցնենք։ Նկատենք ձեր կուսակցությունը։ Նաեւ նորաստեղծ բոլոր ուժերը, որոնք ստեղծվել են, որպեսզի առաջարկություն տան իրենց տեսլականներով, շատ ընդհանուր մեծ քանակով եզրեր կան, որ պետք է միավորման աշխատանք տարվի։ Պարոն Տերտերյան, ակնհայտ է, որ քաղաքական դաշտում կա լարվածություն, ատելություն, վիրավորանք, հասարակությունը եւս բևեռացված է, հնարավոր համարում եք, որ ճգնաժամը քաղաքական գոնե առումով հունիսի 20-ին ընտրություններով կհանգուցալուծվի, թե այլ ված սցենարների կանխատեսումներ եք անում։ Ցանկությունը մի բան, բայց ես ունեմ լուրջ մտահոգություն, որ մեծ բևեռներից, որից մենք հիմա խոսում ենք, յուրաքանչյուր մեկը չի կարողանա ունենա մեծամասնություն, ձայն, այդ մտահոգությունը ես առաջորդորդ ունեցել եմ եւ այդ կալաբերի լուրջ բախումների։ Ես ամեն դեպքում հիմա եմ ուզում կոչ անում մեր ազգին, որպեսի մեր ներքին քաղաքական համոզմունքներից շուրջ ունենալով այդ համոզմունքը չտարվենք նման սադրանքներին եւ ամեն դեպքում հիշենք, որ մենք մեկ ազգ ենք, այս ամեն ինչ անցնելու է, մենք ցեղասպանություն ենք տեսել, էս էլ կանցնի,
մենք պետք է համբերությամբ եւ տեսեք շատ անգամ հիմա ատելությունից խոսացեք 18 թվականում ինչ ամոդման կա ես 18 թվականում եղել եմ հրապարակում իմ ժողովրդի հետ մենք ես ուրախ եի իմ մասին խոսամ որ ոչ մեկին չնեղացնեմ ես ուրախ եի որ նախկիններին ճանապարհ հետադար չկա Շատ ուրախ դու Կարեն Կարապետյանի խորհրդականների ինչ էի ուրախացել ես արդյունավետ աշխատանք եմ արել ինքս իմ տեղում եւ քաղաքականությունից դուրս էի բայց տեսեք ես կարողացել եմ աշխատեմ Սերժ Սարգսյանի վաղ կարողացել եմ իմ ներքին համոզմունքը իրականացնել լինելով այդ թիմում լինելով ասելով չեմ կիսել քաղաքական մոտեցումները բայց աշխատանքս իմ պատկերացած ձևով տարել եմ ու այո ես համոզված եմ որ այդ համակարգը այլևս գործունակ չէ սկզբունքները որը մեջ է ես հիմա հասկանում եմ մեր ժողովրդի մի մեծ զանգվածին որ աշխատում են հիմա պետական ոլորտում ինչ ասես իրենց ասում են ոնց ասես նեղացնում են Այդ մարդիկ 18 թվականից ոգևորված համոզված են եղել, որ իր երկրի փոփոխությունն ու հնարավորությունը եկել է հիմա, այսօր, եւ մենք հիմիկվանից սկսած պետք է կառուցենք մեր վաղը վառ ապագան, արդար, անվտանգ եւ այլն։ Հիասթափված եք 2018-ից հետո։ Երբ որ սպասումները շատ բարձր են, դրա հետ կապված աշխատանք պետք է կատարվի, առօրյայի քրտնաջան աշխատանք։ Հիմա ունենք ինչ ունենք, պետք է գույքանգենք խնդիրները եւ դրանց լուծում տանք։ Էլի չեզոք, էլի ան անձնավորված լուծումներ, որը որ կբերի մեր երկրին անվտանգություն եւ զարգացում։ Եվ եզրափակելով հունիսի 21-ին Հայաստանում նոր իշխանություն կլինի, թե չի լինի։ Կարա լինի մեկ դեպքում, երբ մենք ունենանք ազգային ժողով ձևորված տարբեր մասնագետների վերլուծության արդյունքում ակնհայտ տերևում է, որ մեծամասնությունը չի ձևավորում, այսինքն ալյանսի պահանջ ստեղծվելու։ Հիմա ով է ձևավորելու այդ ալյանսը, դա մի քիչ էլ, որ խորը ուսումնասիրում ես կուսակցություններին, հասկանում ես, որ շատերը հենց ալյանսի համար են ստեղծված, համակրելու են կամ աջ, կամ ձախ։ Թե ինչ ենթատեքստով են ստեղծված, ինչ քանակով ձայներ են բերելու, արդյոք լինելու են խաղասեղանի վրա թե ոչ, այդ ցույց կտա ընտրությունները։ Ես ունեմ լուրջ մտահոգություններ, որ այս ընտրություններով չի ավարտվի մեր ներքին կայունությունը։ Եթե այդ ալյանսը չձևավորեց օրենքը մեզանից պահանջելու նոր ընտրություններ, ուտեն շատ հնարավորություն սահմանադրական առումով չեմ ասում, երկիրը դարձյալ տանելու արտահայտ ընտրությունների օրինակ մեկ անգամ եւս Ժամանակը չի ներում, մենք կորցնում ենք ժամանակը իհարկե, բայց կարծես այս ընտրությունները նշանակելով միակ ճանապարհն է արյունահոսությամբ անցնենք ինչ-որ կիրթ նորմալ կարգավորած ձևով ունենանք, ձևավորենք ազգային ժողով, կառավարություն, շատ ընտրություն չունենք։ Մենք պետք է մեր ժողովրդին մամուլը պետք է իր աշխատանքանի, որպեսզի նորաստեղծ կուսակցությունների մոտեցումները մաքսիմում լուսաբանվի, եւ շնորհակալ եմ հրավերի համար։ Դուք ձեր միսիան շատ կարեւոր է հատկապես հիմա։ Երկրորդն էլ պետք է մեր ազգը գիտակցի, որ չմասնակցելով ընտրություններում ինքը ձեռը քաշում իր երկրից։ Պարտադիր պետք է մասնակցել, պարտադիր պետք է մեր ժողովուրդը իր համոզմունքի, խղճի եւ սրտի համաձայն իր ընտրությունն անի։ Միակ ճանապարհը է։ Շնորհակալ եմ, պարոն Տերտերյան, ապտում եմ ձեզ հաջողություններ։ Հարգելի ռադիտոներ, ես զրուցում եմ միասնական հայրենիք կուսակցության նախագահ Մայր Տերտերյանի հետ, առողջ եղեք, հանդիպենք հաջորդիվ։